Այո, հալելույաներ եւ փառքը մեր Աստծուն։ Oui, toute la louange et la gloire à notre Dieu. Շնորհակալ ենք սիրելի փառաբանության խումբ։ On est reconnaissant à notre groupe de louanges. Շնորհակալ ենք, որ մեզ օգնեցիք միասնաբար Աստծուն ավելի մոտենալու։ On vous remercie parce que vous nous avez permis à ce qu'ensemble on puisse s'approcher de Dieu. Եղեք միշտ օրհնված Soyez sans cesse bénis եւ Աստծո շնորհքը ձեր կյանքի մեջ ավելի զորավոր լինի։ et que la grâce de Dieu soit davantage présente dans vos vies. Սիրելիներ, փառքը մեր Աստծուն եւ ուրախ ենք տեսնվելու։ Encore une fois, on est heureux de nous revoir. Ուրախ ենք Աստծո տան մեջ իրար հանդիպելու եւ իրար ողջունելու։ On est heureux de nous accueillir, de nous revoir dans la maison de Dieu. Գիտեք, մի քանի շաբաթներ առաջ խոսեցինք հարության մասին եւ հարության տոնը նշեցինք։ Vous savez, il y a quelques semaines, on a célébré Pâques, on a parlé de la résurrection. Գիտեք, այս հարությունը սիրելիներ նոր արթնություն բերեց Աստծո ժողովրդին։ Et cette résurrection, elle a apporté un nouveau réveil parmi le peuple de Dieu. Արթնություն, որ աշակերտները վերափոխվեցին Une transformation telle que les disciples ont été transformés, changés. Երբ որ մտովի հիշում ենք եւ այն պատկերն ենք վերհիշում, թե ինչ վիճակի են աշակերտները մինչեւ Հիսուս Քրիստոսը երբ որ գերեզմանի մեջ էր։ Quand on se rappelle quel était l'état d'esprit des disciples quand ils ont mis le Seigneur au tombeau, Եվ վերհիշում ենք, երբ որ Հիսուս Քրիստոս հարություն առավ եւ նրանց հանդիպեց, et on se rappelle quand le Seigneur a été ressuscité et qu'il les a rencontrés, ինչ վերափոխվեց աշակերտների կյանքի մեջ։ quelle transformation a eu lieu dans la vie des disciples. Նրանք սկսեցին արթնություն ապրել, նոր հոգևոր կյանք ապրել։ Ils ont commencé à vivre un réveil, à vivre une nouvelle vie de foi. Նրանք հասկացան, որ Հիսուս Քրիստոսի խոսքերը մեծ ուժ եւ զորություն ունեն։ Ils ont compris que les paroles du Seigneur ont une puissance, une grande portée. Նրանք հասկացան, որ իրականացավ այն խոսքերը, որ Հիսուս իրենց հետ բաժնեկցվել էր եւ իրենց հայտնել էր։ Ils ont compris que les paroles que le Seigneur avait partagées avec eux se sont réalisées, se sont accomplies. Նրանք իր վերջո որոշում կայացրեցին հաստատակամորեն հետևելու եւ գնալու Հիսուս Քրիստոսի համար եւ իրենց կյանքը զոհելու։ Et c'est ensuite qu'ils ont pris la décision ferme de suivre le Seigneur, de le suivre jusqu'à sacrifier leur vie. Եվ սա իր արթնությունը, Et c'est ça un réveil. եւ սա իր ճշմարիտ աստվածապաշտությունը, Et c'est ça un véritable culte rendu à Dieu. որը մեր օրերին որոշակի փոփոխություն ունի։ Et c'est quelque chose qui change nos vies. Նման չէր, Et leur vie a été transformée, elle n'était plus la même. մենք արթնության պետք ունենք։ Et nous avons également besoin d'un réveil. Բայց կան բաներ, որ մեզ խանգարում է արթնություն ունենալու մեջ։ Mais il y a des choses qui nous empêchent de vivre ce réveil. Ինչ բաներ են այսօր մեզ խանգարում արթնություն եւ արթնության կյանք ապրելու մեջ։ Et quelles sont ces choses qui nous empêchent de vivre un réveil dans notre vie? Պետք է տեսնենք, թե ինչ բաներ են մեզ այսօր խանգարում։ On va voir quelques points qui nous empêchent de vivre ce réveil. Եկեք ընթերցենք սիրելիներ 4-րդ թագավորաց 5-րդ գլուխ 20-ից 27 համարները։ Nous allons lire dans 2 Rois au chapitre 5, les versets 20 à 27. 2 Rois, chapitre 5, les versets 20 à 27. Ընթերցելու եմ 4-րդ թագավորաց 5-րդ գլուխ 20-ից 27 համարները։ Եվ Գեհեզին Աստծո մարդը Եղիսեի ծառան ասեց. Ահա իմ Տերը խնայեց այն ասորի Նեհեմիայի նրա բերած ձեռքիցը առնելու։ Կենթանի է Տերը, եթե ես չվազեմ, նրա ետևից եւ նրանից մի բան չառնեմ։ Եվ Գեհեզին վազեց Նեհեմիայի ետևից, եւ Նեհեմիան տեսավ մեկը ետևից վազ էր տալիս, եւ նա վայր թռավ կառքից նրան դիմավորելու եւ ասեց խաղաղություն է, եւ նա ասեց խաղաղություն, իմ Տերը ինձ ուղարկեց, թե ահա հիմա ինձ մոտ 2 պատանիներ են եկել Եփրեմի սարից մարգարեների որդիներից։ Խնդրում եմ նրանց համար մի տաղանդ արծաթ եւ 2 փոխնորդ հանդերձ տուր։
Եվ Նեեմիան ասեց. բարեհաճիր երկու տաղանդ առ եւ ստիպեց նրան։ Եվ ծրարից երկու տաղանդ արծաթ երկու պարկի մեջ եւ երկու փոխնոտ հանդերձ դրա տվավ իր երկու ծառաներին, որ տանի նրանց առաջին։ Եվ երբ որ բլրին հասավ, առավ նրանց ձեռքիցը եւ թաքցրեց տան մեջ, բայց մարդկանց ճանապարհ դրավ եւ նրանք գնացին։ Իսկ ինքը եկավ եւ ու կանգնեց իր տիրոջ առջև եւ Եղիսեն ասեց նրան. որտեղից Գեհեզի, եւ նա ասեց. ծառատ այս կողմ կամ այն կողմ չգնաց։ Եվ Եղիսեն նրան ասեց. չէ որ իմ հոգիս գնացել էր, երբ որ մարդը եւ մարդուն ետ